ԱՄՆ-ն ճանաչելու է հարավային Սուդանի անկախությունը։ Այս մասին Վաշինգտոնը պաշտոնական հայտարարությամբ հանդես եկավ հարավային Սուդանում անցյալ շաբաթ անցկացված անկախության հանրակրվեի պաշտոնական արդյունքների հրապարակումից մի քանի ժամ անց։ Տարածքի բնակիչների 99%-ը քվեարկել է անկախության օգտին։ Հրապարակումից հետո այս երկրամասի մայրաքաղաք Ջուբայում գիշերվանից սկսվել են տոնախմբություններ։ ԱՄՆ-ի նախագահ Բարակ Օբաման շնորհավորել է հարավային Սուդանի ժողովրդին իր խոսքերով ասած հաջող և ոգևորիչ հանրաքվեի համար, որը, ասում է նա, մեկ նոր քայլ է Աֆրիկայում դեպի արդարություն և ժողովրդավարություն տանող ճանապարհին։ Օբամայի վարչակազմը 2-7 օրվանից սկսել է Սուդանը ահաբեկչությանն աջակցող երկրների ցանկից հանելու գործընթաց։ Հյուսիսային Կորեայի միջուկային հարցերով հարավային Կորեայի գլխավոր բանակցը 3-7 օր հանդիպում է ունեցել ԱՄՆ-ի հատուկ դեսպանորդ Ռոբերտ Քինգի հետ։ Ավելի ուշ հանդիպումներ են անցկացվելու Չինաստանում։ Եթե բանակցությունները ընթանան առանց խոշնդոտների, ապա ուղի կհարթվի Հյուսիսի հետ այս երկրի միջուկային ծրագրերի շուրջ 6 հակողմ բանակցությունները վերսկսելու համար։ Միևնույն ժամանակ հարավը տեղեկացնում է, որ Հյուսիսի հետ այս պահին ռազմական բանակցությունները ընթանում են լուրջ մթնոլորտում ու առանց քաղաքական խնդիրների։ Այս բանակցությունները առաջինն են Հյուսիսի կողմից հարավ կորեական մի կղզի նոյեմբեր ամսին ռմբակոծելուց հետո։ Եգիպտոսի նախագահ Հոսնի Մուբարակը երկրում շարունակվող ողոքի ալիքի ներքո կազմել է ժողովրդավարական բարեփոխումներ անցկացնելու և այդ գործընթացը վերահսկող հանձնաժողովներ, իսկ հազարավոր ցուցարարներ երկրով մեկ շարունակում են պահանջել նախագահի անհապաղ հրաժարականը։ Մուբարակի հրամանագրով կազմվում է նաև մեկ այլ հանձնաժողով, որը հետաքննություն է անցկացնելու Կահիրեի Թահրիր հրապարակում իր աջակիցների և հակակառավարական ցուցարարների միջև տեղի ունեցած զբաղումների շուրջ։ Աֆղանստանի նախագահ Համիդ Քարզայն ասել է, թե երկրի վերականգնողական աշխատանքներով զբաղվող արտասահմանյան ընկերությունները պիտի թողնեն երկիրը, քանի որ այս աշխատանքների իրականացումը իր վրա է վերցնում իր կառավարությունը։ Որպես անցումային փուլում կատարվող մեկ քայլ, զարգացման ծրագրերը դրվելու են Քաբուլի վերահսկողության ներքո։ Նրա խոսքերով ԱՄՆ-ն ցանկանում է Աֆղանստանում հաստատել մշտական հենակետեր, ինչի մանրամասնությունների շուրջ իր կառավարությունը անց է կացնում բանակցություններ։